Ողջույն, Հայաստանյան և համաշխարհային ավտոիրադարձություններով Drive News-ն է ATV-ի եթերում։ Դիտեք այսօր հաղորդման ընթացքում։ Tesla Model S BMW M6 2013 թվական Mercedes-Benz GL63 AMG 2013 թվական Էլեկտրամեքենաների արշավը շարունակվում է։ Կպատկերացնեին արդյոք առաջին էլեկտրամեքենա ստեղծողները, որ հաստատուն զարգացման հետևանքով դրանց ամբողջական լիցքավորմամբ ընթացքը կհասնի 482 կիլոմետրի։ Գուցե ոչ, բայց հենց այդքան է գնում Tesla Model S-ը։ Արտաքինից այս մեքենան ոչինչով չի հիշեցնում էլեկտրականների ընտանիքին պատկանելու մասին։ Մոտ 2 մետր լայնությամբ ու 5 մետր երկարությամբ ոչինչով աչքի չընկնող hatchback է։ Մեկը նրանցից, որ կանայք գուցե երբեք չընտրեն համաշխարհային ավտոարտադրության հսկայական տեսականուց։ Եթե իհարկե չեն անհանգստանում շրջակա միջավայրի համար։ Էլեկտրական ասվածը նշանակում է, որ Tesla Model S-ի կապոտի տակ աշխատում է 270 ձիաուժ կամ ավելի ճիշտ է ասել 310 կիլովատ հզորությամբ էլեկտրոշարժիչ։ Փոխանցումատուփը 1 աստիճան է։ 0-ից 100 թափավազքը զարմացնում է 4.4-տասնորդական վայրկյան։ Իսկ առավելագույն արագությունը հասնում է 209 կմ/ժ։ Բայց այս տվյալները չեն սպորտային ջիղով էլեկտրականի գլուխ գովալու առիթները։ Այս մեքենան 100 կմ համար ծախսում է 23.75 հարյուրորդական կիլովատ էլեկտրականություն։ Ինչը 2.6-տասնորդական լիտր բենզինի էկվիվալենտն է։ Նույն 100 կիլոմետր շարժման ընթացքում արտանետած վնասակար գազերի ցուցանիշը բնականաբար 0 է։ Այս սրանով Tesla-ն կարող է հպարտանալ։ Tesla Model S. Շարժիչ, էլեկտրաշարժիչ, հզորություն 270 ձիաուժ, փոխանցումատուփ 1 աստիճան, 0-ից 100 թափավազք, 4.4-տասնորդական վայրկյան, առավելագույն արագություն 209 կմ/ժ։ Հարազատ մնալով բարձր արդյունավետության հիմքերին, գերմանացիները ներկայացրել են 2013 մոդելային տարվա BMW M6-ը՝ կուպե և կաբրիոլետ թափքերով։ Այս մեքենաներում համատեղված են ներկայացուցչական դասի ճոխությունն ու բարձր արդյունավետությամբ 8 գլանային շարժիչը, համեմված Twin Power Turbo տեխնոլոգիայով։ Այս մակնիշի ու կոնկրետ մոդելների դիզայնը, ինչպես միշտ կարելի է նկարագրել, ագրեսիվ հանդարտություն վարակապակցությամբ։ Այն ճիշտ է, անհասկանալի, բայց լիովին գործածելի է BMW-ի դեպքում։ Թե կուպեի և թե կաբրիոլետի համար նախատեսված է 4.4-տասնորդական լիտր աշխատանքային ծավալով 8 գլանային շարժիչ։ Հզորությունը 560 ձիաուժ է։ Բոլոր այդ ձիերը հասանելի են 6000-ից 7000 պտույտ րոպեի պայմաններում, այն դեպքում, երբ շարժիչի պտույտների քանակը 7200 է րոպեում։
Հզորությունը հետևի անիվներին փոխանցում է Drive Logic համակարգով զինված 7 աստիճան ավտոմատ փոխանցումատուփը։ 0-ից 100 թափավազքը կուպեից խլում է 4.2, իսկ կաբրիոլետից 4.3 տասնորդական վարկյան։ Առավելագույն արագությունը սահմանափակված է 250 կմ/ժ վրա, բայց M-Pathet-ը հավելյալ 55 կմ/ժ հնարավորություն է ընձեռում։ Հատկանշական է այն, որ այս մոդելները 10%-ով ավելացած հզորության պայմաններում ծախսում են 30%-ով ավելի քիչ վարելիք, քան իրենց նախորդները։ Վարելիքի միջին ծախսը կազմում է 9.9 տասնորդական լիտր կուպեի և 10.3 տասնորդական լիտր կաբրիոլետի դեպքում։ BMW M6 Շարժիչ 4.4 տասնորդական լիտրանոց V8 Հզորություն 560 ձիաուշ Փոխանցումատուփ 7 աստիճան ավտոմատ 0-ից 100 թափավազք Կուպե 4.2 տասնորդական Կաբրիոլետ 4.3 տասնորդական վարկյան Առավելագույն արագությունը 250 կմ/ժ Վաղոց հայտնի է, թե ինչի է ընդունակ AMG Tuning-ային ատելյեն Բայց միևնույնն է, ամեն անգամ այն կարողանում է զարմանք և հիացմունք վարքևել։ Այս անգամ AMG-ն ցուցադրում է, թե որքան սպորտային կարող է լինել Mercedes-Benz-ի արտաճանապարհայինը։ Mercedes-Benz GL63 AMG Սանո սերունդ է։ Նոր սերունդ թե կոնկրետ ավտոարտադրողի, թե կոնկրետ դասի և թե ընդհանրապես արտաճանապարհային հասկացության համար։ Հզորություն, հզորություն և ևս մեկ անգամ հզորություն։ Նախկինում ամենահզոր GL63-ն ապահովում էր 382 ձիաուշ հզորություն։ Ներկայում այդ ցուցանիշը հասել է 557-ի։ Այդպիսի արդյունքը ստացվել է 5.5 լիտրանոց տուրբո V8-ից։ 0-ից 100 թափավազքը արտաճանապարհայինի համար հրաշալի 4.9 տասնորդական վարկյան։ Առավելագույն արագությունը սահմանափակված է 250 կմ/ժ վրա։ Նշված շարժիչն աշխատում է 7 աստիճան ռոբոտացված ավտոմատ փոխանցումատուփի հետ, որն ունի էկոնոմ ու սպորտ ռեժիմներ, նաև ձեռքով փոխանցումներ անելու հնարավորություն։ Արժե արդյոք այսքանից հետո խոսել արջևի ու հետևի բամպերների և 21 դույմանոց թեթևաձույն անվասկավառակների մասին։ Դրանք մանրուք են, այդպես չէ։ Mercedes-Benz GL63 AMG, շարժիչ, 5.5 տասնորդական լիտրանոց V8, հզորություն, 577 ձիաուշ, փոխանցումատուփ, 7 աստիճան ռոբոտացված, 0-ից 100 թափավազք, 4.9 տասնորդական վարկյան, առավելագույն արագություն, 250 կմ/ժ. Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը նույն ժամին, նոր տեղեկություններով։